Պարոն Խանդանյան, երեկ Աբրահամ Գասպարյանը հերքում էր Նիկոլ Փաշինյանի այն խոսքերը, որ Հայաստանը ընդգրկվել է ժողովրդավարության բարձրագույն այդ լիգայի մեջ եւ ժողովրդավարական պետություն է համարվում։ Նա ասում էր, որ Verities of Democracy կազմակերպությունը, որին հղում էր արել Նիկոլ Փաշինյանը, այդ հետազոտությունն իրականացրել է, ինքն էլ այդ կազմակերպության փորձագետն է ավելի քան տասնամյակներ եւ պաշտոնապես ասած հայտարարում եմ, Նիկոլ Փաշինյանը լկտիաբար ստում է։ Հիմա ձեր տեսակետը ով է ստում իրականում, ինչքանով ենք մենք ընդգրկվել այդ կազմակերպության հետազոտության արդյունքներով այդ ցուցակի մեջ, ինչքանով ենք ժողովրդավար։ Ես նախ իսկապես պետք է պարզել ով է լկտիաբար ստում, իսկ այս պարագայում լկտիաբար ստում է ձեր նշած սուբյեկտը, որը երեք ազգային ժողովի ամբիոնից փաստորեն այդպիսի միտք է արտահայտել, որին ձեր նյութի միջոցով ծանոթացա, բայց ես մի քիչ դժգոհ եմ ձեր դրագրողական աշխատանքից, որ չեք ուսումնասիրել այդ զեկույցի բեքգրաունդը եւ Նիկոլ Փաշինյանի ասացի հիմքերը, իսկ Նիկոլ Փաշինյանը մարտի 10-ին կառավարության նիստին հայտնել է, որ Varieties of Democracy զեկույցում Հայաստանը բարելավել է իր դիրքերը եւ դրանում համոզվելու համար պետք էր ուղակի այցելել Varieties of Democracy կայք, կազմակերպության կայք, որտեղ հրապարակված է զեկույցը, որտեղ մասնավորապես ասում է, որ Հայաստանի վարչակարգը մինչև 2020 թվականը սահմանված ընտրական ավտորիտարիզմից անցում է կատարել ընտրական ժողովրդավարության։ Եվ նաև այնտեղ Հայաստանի մասին մյուս երկրների հետ միասին նշվում է, որ առաջընթաց է արձանագրել աշխարհում ամենաբարձր ժողովրդավարացող երկրների մեջ ամենաբարձր առաջընթաց արձանագրած 3-4 երկրներից մեկն է։ Սա ուղղակի ապացուցելու եւ ստելու ճիշտ խոսելու բան չկա, այս փաստերը արձանագրվում են այդ կազմակերպությունների կայքերում եւ զեկույցներում։ Հետևաբար ստացվում է, որ սխալ տեղեկատվություն է ազգային ժողովից հայտնվել, հա, Աբրահամ Գասպարյանի միջոցով, որովհետեւ տեսեք, մի քիչ մեկնաբանությունն է, դուք ասում եք, որ մի գից ավելացել է, գուցե այլ այսպես մեկնաբանության խնդրի։ Մեկնաբանության խնդիր չէ, կա մեթոդաբանություն, Varieties of Democracy կազմակերպությունը իր մեթոդաբանությամբ դասակարգում է երկրները ըստ իրենց ժողովրդավարական մակարդակների։ Նախկինում, մինչև 2020 թվականը, Հայաստանը դասակարգվել է ընտրական ավտորիտարիզմ բաժնում։ Այժմ 2020 թվականից հետո մեկ քայլով առաջ է անցել եւ ընտրական ժողովրդավարություն է դասակարգվել։ Եվ այստեղ բնականաբար էական ազդեցությունն ունեցել թե 2018-ի արտահերթ ընտրությունը եւ թե հատկապես 2021 թվականի արտահերթ ընտրությունները։ Բարձր ընդդիմության համար անհասկանալի է ստայության, թե ինչու է Հայաստանը պարբերաբար այսպես ժողովրդավարական ինդեքսներով բանի արտասահմանցիների աչքերում այսպես ասած առաջ գնում, երբ մեր երկրի ղեկավարը մոտ է թափ տալիս իրենց վրա, ճագուճ է թափ տալիս եւ այն, ստայության այս ամենը հակասության մեջ է դրվում իրենց պատկերացմամբ։ Կա հակասություն։ Ոչ թե անհասկանալի է ընդդիմության համար, այլ անցանկալի է, որ Հայաստանը ժողովրդավարական ավելի ժողովրդավարանա, եւ the varieties of democracy ընդ ամենը մեկ կազմակերպություն էր, որը արձանագրել է սա, դրանից առաջ Economist Intelligence Unit-ն էր արձանագրել Հայաստանը, ժողովրդը Freedom House-ն է տարիներ շարունակ արձանագրում ժողովրդավարության առաջընթաց, իսկ դրանք փաստերով են արձանագրվում, հա, զեկույցները չեն կազմվում մարդկանց կարծիքների հիման վրա։ Օրինակ 2021 թվականի անցկացված ընտրությունները այդ ցուցիչներից մեկն էր, Հայաստանում ամուլի ազատությունը այդ ցուցիչներից մեկն է, հավաքների ազատությունը այդ ցուցիչներից մեկն է, մարդկանց ընդհանրապես իրավունքների երաշխավորումը Հայաստանում նպաստում է, որ մենք այդ զեկույցներում ունենանք լավ առաջընթաց։ Ամուլը ինչով է հիմա ավելի ազատ, քան նախկինում, ասենք Սերժ Սարգսյանի օրոք։ Մամուլը ազատ է նրանով, որ նախ մի բան էլ ասածից անդին է մամուլը, ցավոք սրտի Հայաստանում, եւ որևէ կառավարության կողմից, իշխանությունների կողմից ես չեմ կարծում կա որևէ ճնշում մամուլի կամ խոսքի ազատության նկատմամբ։ Այդ նույն ձևակերպում նախկին իշխանություններն էլ էին ասում, որ մամուլը ազատ է, չկա որևէ ճնշում, իսկ որևէ բան ըստայության չի փոխ։ Ես ձևակերպում չեմ անում, ես փաստերն եմ արձանագրում, եւ եթե հիշում եք, նախորդ իշխանությունները ուղղակի տիրապետում էին այսպես ասած mainstream լրատվամիջոցների ամբողջ սեկտորի, խոսքը հեռուստատեսությունների մասին էր, խոսքը խոշոր լսարան ունեցող լրատվական միջոցների մասին էր, այսօր չենք կարող մենք թվել օրինակ հեռուստատեսություններ, որոնք իշխանությունների մերձավոր ընտանեկան շրջապատի կամ հենց ընտանիքներին են պատկանում, եւ նաեւ ես
կան լրատվամիջոցներ, որոնք մենք մեր կուսակցությունը չունի լրատվամիջոց պաշտոնապես, ինչպես նախ վարչապետը, որ ինչ լրատվամիջոց ունի, դե ես այսպես չեն կարող հայտարարություններ անել, այնուամենայնիվ այն լրատվամիջոցներն են, որոնք ընկալվում են պրոիշխանական, կարող ենք տեսնել, որ հանդիմության կարծիքները, հանդիմության տեսակետները, քաղաքասարակության տեսակետները այդ լրատվամիջոցների էջերից անպակաս չեն։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։